Ուկրաինական զորքերի դուրսբերում Դոնբասից եւ Նովոռոսիայից, հրաժարումն ԱՏՕ-ին անդամակցությունից, նաեւ արևմտյան բոլոր պատժամիջոցների չեղարկում։ Այս պայմաններով է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստ գնալ Ուկրաինայի հետ խաղաղության հենց հիմա։ Հենց Կիևում հայտարարեն այն մասին, որ պատրաստ են նման որոշման եւ սկսեն զորքերի իրական դուրսբերումը այդ շրջաններից, նաեւ պաշտոնապես ծանուցեն ՆԱՏՕ-ին անդամակցելու ծրագրերից հրաժարվելու մասին, մենք անմիջապես բառացիորեն նույն րոպեին կդադարեցնենք կրակը եւ կսկսենք բանակցությունները։ Պուտինը նկատի ունի այդ շրջանների ամբողջ վարչական տարածքները, ոչ թե միայն այն հատվածները, որոնք այս պահին գտնվում են Ռուսաստանի զինված ուժերի վերահսկողության տակ։ Նա նաև երաշխավորել է ուկրաինական զորքերի անխոչնդոտ և անվտանգ դուրսբերումը, եթե Կիևը նման որոշում ընդունի։ Պուտինի խոսքով, եթե Կիևը և Արևմուտքը հրաժարվեն խաղաղության նոր առաջարկներից, ապա հետագա առաջարկները արդեն ուրիշ կլինեն։ Կփոխվի նաև ռազմաճակատի գիծը, իհարկե ոչ հոգուտ Ուկրաինայի։ Ռուսաստանի նախագահի կարծիքով անվտանգության արևմտյան մոդելը փլուզվել է և ժամանակն է ձևավորել նոր և ավելի կայուն համակարգ։ Ակնհայտ է, որ մենք ականատես ենք Եվրատլանտյան անվտանգության համակարգի փլուզման, այսօր այն պարզապես գոյություն չունի, պետք է նորը ստեղծել։ Արևմուտքը Ռուսաստանի հետ աշխատելու կարիք ունի, իսկ Ռուսաստանը բաց է քննարկումների համար յուրաքանչյուրի հետ, այդ թվում ՆԱՏՕ-ի։ Ռուսաստանի առաջնորդն անդրադառնալով Ուկրաինայի շուրջ զարգացումներին նշել է, թե Արևմուտքում նրա ձևակերպմամբ շահարկվում է, թե իբրև ռուսական ուժերը ծրագրել էին գրավել Կիևը։ Մենք իրոք կանգնած ենք Կիևի մոտ, սակայն 3 միլիոնանոց քաղաքագրոհելու քաղաքական որոշում չի եղել։ Մեր նպատակը Ուկրաինային խաղաղություն պարտադրելն էր, Դոնբասի դեմ սանձազերծված պատերազմին և Ռուսաստանի սպառնացող վտանգներին վերջ տալը։ Ըստ նրա, Ուկրաինան հնարավորություն ուներ պահպանել Խերսոնի և Զապորոժիայի շրջանների նկատմամբ ինքնիշխանությունը, եթե Ռուսաստանին դեպի Ղրիմ ցամաքային միջանցք տրամադրվեր։ Իդեպ, պաշտոնական Կիևը մերժել է Կրեմլի ղեկավարի առաջարկները, հայտարարելով Պուտինի խաղաղության վերաբերյալ նոր առաջարկը վերջնագիրը։ Նման վերջնագրեր հիշեցնող առաջարկներ եղել են նաև նախկինում։ Մոսկվայի առաջարկի ընդունումը կնշանակի տարածքային զիջումներ։ Նախաձեռնությունը հավասար է հակամարտության սառեցմանը, սակայն հակամարտության սառեցում չի լինելու։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Վոլոդիմիր Զելենսկին Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու վերաբերյալ առաջարկները սխալ է մեկնաբանել, այն որակելով որպես վերջնագիր։ Դա խաղաղ նախաձեռնություն է։ 2022 թվականի գարնանը, երբ խաղաղության պայմանագրի նախագիծ պատրաստվեց, իրավիճակն այլ էր, այժմ այլ է, և դա պետք է հաշվի առնել։ Պուտինի նշած 4 շրջանները՝ Դոնեցկը, Լուգանսկը, Խերսոնը և Զապարոժիեն, արդեն Ռուսաստանի դաշտության անբաժան մասն են։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լյոտ Օստինը մեկնաբանելով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հայտարարությունը խաղաղ բանակցություններ սկսելու առաջարկները, հայտնել է, որ Պուտինն ի վիճակի չէ Ուկրաինային թելադրել, թե ինչ պետք է անի խաղաղություն հաստատելու համար։ Պենտագոնի ղեկավարի խոսքով Ռուսաստանի նախագահը կարող է հենց այսօր էլ դադարեցնել ռազմական գործողությունները։ Պուտինի այսպես կոչված առաջարկների փաթեթը մեկնաբանել է նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը, այն որակելով ոչ թե խաղաղության, այլ Պուտինի առաջարկը նշանակում է, որ Ռուսաստանն իրավունք ունի օկուպացնելու Ուկրաինայի զգալի տարածքներ։ Այդ առաջարկը չի վկայում բարի կամքի մասին, այն ցույց է տալիս ռազմական նպատակներին հասնելու Ռուսաստանի ցանկությունը։ Դաշինքի երկրները կշարունակեն ռազմական աջակցություն ցուցաբերել Ուկրաինային։ Ինչպես և ենթադրելի էր, Ռուսաստանի առաջարկները մնացել են օդում։ Կիևը և նրա դաշնակիցները հայտնել են, որ նման անարդար պայմաններում բանակցություններ չեն կարող վարվել։ Իսկ այսօր մեծ տերությունների ղեկավարները ժամանել են Շվեյցարիա, մասնակցելու Ուկրաինայի խաղաղության միջազգային համաժողովին, որին Հայաստանը կներկայացնի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Ադրբեջանն այս համաժողովին հրաժարվել է մասնակցել։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ լուրեր։